Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է փետրվարի 20-ի համար։ Օրը համարվում է հայելային, կարող եք երազանք պահել այդ օրը, կարող եք լավ բաների մասին մտածել, այն ինչ որ ուզում եք ծրագրավորել եւ կառուցել, ճիշտ կառուցել։ Այսքանը տեսնենք ինչ է մեզ բոլորի սպասվելու այդ օրը։ Գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին փետրվարի 20-ին։ Հարգելի խոյեր, այդ օրը ինչ որ բան է ձեզ ցավ տալիս, չգիտեմ ինչն է դա, կողքը ոչինչ չի ընկել։ Ամենայն դեպս նաև այդ օր ունեք պետական հիմնարկության հետ կապված հարցեր, միգուցե դրանց հետ են կապված։ Նաև դա կարող է լինել ուսման կենտրոն, դա կարող է լինել բժշկական կենտրոն, որտեղ որ կգնաք եւ որոշ գործեր կանեք։ Եվ այդ օրը նաև ձեր ցանկությունները կիրականանան։ Նաև ոչ իրադարձություններ ունեք, որոնք որ ձեզ հետ կատարվում են յուրաքանչյուր ամիս, այդ ամիս եւս կկատարվեն, կարող է դա գնում եք բանկ, օրինակ վճարում կատարելու համար, եւ նաև կարող է նոր է սկսում ձեզ մոտ որևիցե ամսվա այդպես ցիկլ, ինչ որ բաներ անելու յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ամիս, կամ ավարտվում է նաև վերջին մեկ ամսվա որևիցե իրադարձություն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին փետրվարի 20-ին։ Հարգելի ցուրեր, այդ օրը պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, միգուցե գնում եք այնտեղ կամ շուտ եք արտանում, որ գնաք այնտեղ ինչ որ հարցեր լուծեք։ Դա կարող է լինել հիվանդանոց, դա կարող է լինել ուսման կենտրոն եւ այլն յուրաքանչյուր տեղ կամ բանկ կարող առողջան գնում եք ինչ որ հարցեր լուծեք, գաք տանը նստեք։ Նաև հանդիպում ունեք այդ օրը, ոմանց մոտ ժամադրություն է սիրային, ոմանց մոտ պայմանավորվածություն, հանդիպում,
ինչ-որ մարդկանց հետ, ինչ-որ մեկի հետ, միգուցե պետական հիմնարկության հետ է կապված, ինչ-որ բան է ձեզ տխրեցնում, ինչ-որ մեկից եք նաև կարող է հիասթափվում, կամ ինչ-որ բանից եք հիասթափվում, հանդիպում կամ շփում ունեք ձեր ընկերոջ հետ, գործերը կմնան, այնքան են մնում, ոնց որ ձեր ձեռքից բաց եք թողնում այդ գործը, եւ ոմանք այդ օրը աշխատանքի կընդունվեն, ոմանք հարցազրույցի կգնան, ոմանք աշխատանքի մասին կխոսեն, բիզնեսի մասին կխոսեն, նաեւ դա հանդիպում է պետական աշխատողի հետ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին փետրվարի 20-ին։ Հարգելի եկվորյակներ, այդ օր ինչ-որ մեկին եք սպասելու, կամ ինչ-որ բանի եք սպասելու։ Նաև սպասման մեջ եք։ Ոմանք հյուր կունենան, դուք կգնաք հյուր, նաև ոմանք ունեն սիրային ժամադրություն, ոմանք ունեն պայմանավորվածություն իրենց հարազատ մարդկանց հետ։ Երեխաների հետ կապված որից իրադարձություններ ունեք, դա կարող է լինել յուրաքանչյուր առիթ, դա կարող է լինել հղիություն, ծննդաբերություն, նաև ուղղակի երեխաների հետ գնաք խանութ։ Եվ այդ օրը նաև նամակագրական կապի մեջ կլինեք ինչ-որ մեկի հետ, նաև ոչ փաստաթուղթ կստանաք, կստորագրեք, ինչ-որ տեղեկատվություն կստանաք եւ որևէ գործ կմնա, այդ օրը չեք հասցնում անել։ Այսինքն ինչ-որ բան ձեր ձեռքից բաց եք թողնում այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին փետրվարի 20-ին։ Հարգելի խեցգետիններ, այդ օրը
որոշ գործեր կանեք, կավարտեք, կվերջացնեք, նաև այստեղ ինչ-որ բան ձեզ ցավ է տալիս, պետք է յուրաքանչյուր քայլ անելուց առաջ երկար մտածեք, նոր հետո ինչ-որ գործողություն անեք, որտեղ այդտեղ վիճում եք դիմացինի հետ։ Այն ինչի պատճառով, որ ցավ է տալիս, դրա պատճառով վիճում եք դիմացինի հետ։ Նաև ոմանք կարող են տուն մաքրել, որովհետև հյուր եք սպասում, նաև դուք կարող եք հյուր գնալ, նվեր կստանաք, դա նաև կարող է լինել քաղցրավենիքի տեսքով, եթե հյուր է այստեղ։ Եվ ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան, խառը օր է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կառույցների։ Ինչ է սպասվում առուսներին փետրվարի 20-ին։ Հարգելի առուսներ, այդ օրը երկակի է օրը եւ ինչ-որ մի բան ձեզ երջանկացնելու եւ ինչ-որ մի բան ձեզ տխրեցնելու է։ Նույն դեպս ինչ-որ մի բան ձեզ երջանկացնում է այդ օրը, հանդիպում կամ շփում ունեք ձեզ համար շատ մտերիմ անձնավորության հետ, գուցե գումարի մասին եք խոսում, գուցե նաեւ գումար եք վճարում այդ օրը ինչ-որ մեկին, կամ ինչ-որ բան եք գնում, ծախսեր եք անում։ Եվ այստեղ կան գաղտնիքի բացահայտում, ստի բացահայտում, որը ձեզ համար շատ տհաճ է, ցավ է տալիս ձեզ, եւ կարող եք տխրել կամ հիասթափվել այդ տվյալ մարդուց, եթե ինչ-որ մեկի մասին է, տվյալ իրավիճակից։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին փետրվարի 20-ին։
Հարգելի կույսեր, այդ օրը հանկարծակի լուր կլսեք, նաև ինչ-որ մի հարցում հույսով լցված եք, որ հույսով սպասում եք կամ հույսներ դել եք ինչ-որ մեկի վրա։ Նաև այդ օրը հեռախոսազանգ կստանաք, ձեր սիրված կզգաք սեղանի շուրջ նստած, ինչ-որ մարդկանց հետ, նաև կարող ձեր հարազատների հետ եք սեղանի շուրջ նստում, այդպես ձեզ լավ եք զգում։ Նաև սեղանի շուրջ նստած կարող են ձեզ սիրո խոստովանություն անել, ինչ-որ խոսել, սիրո մասին։ Նաև օրը ձեր ձեռքում է, թե ինչքան գումար այդ օրը կծախսեք, ինչքան գումար կվճարեք այս ու այն կողմ։ Եվ նվեր եք ստանալու կամ նվեր կգնեք այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կշարքների։ Ինչ է սպասվում կշարքներին փետրվարի 20-ին։ Հարգելի կշարքներ, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք ձեզ համար շատ մտերիմ անձնավորության հետ։ Նաև հյուր կընդունեք այդ օրը, դուք կգնաք հյուր, ինչ-որ մի բանը ձեզ այստեղ ցավ է տալիս, չգիտեմ ինչը։ Ժամերի հետ ինչ-որ մի բան կարող է փոխվել կամ ինչ-որ մի բան եք իմանում ժամի հետ կապված։ Եվ ուշադրություն դարձրեք նաև այդ օրը ձեր առողջությանը։ Գործնական հանդիպում ունեք, գործնական խոսակցություն ունեք, գուցե նաև բժշկի հետ է դա այդ խոսակցությունը, ինչ-որ մի բան ձեզ ցավ է տալիս այդ օրը, հեռախոսազանգ ունեք նաև։ Ինչ-որ մի տեղից է, կարող է որ չեք տխրում, դա նշանակում է լսում եք ինչ-որ մի բան, բայց դա ձեզ հստակ չի վերաբերվում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին փետրվարի 20-ին։
Հարգելի կարիչներ, օրը ձեր ձեռքում է շատ բան ձեզանից է կախված, թե ինչ կանեք, ինչպես կանեք։ Նաև որևիցե իրադարձություն ունեք, որոնք որ ձեզ հետ կատարվում են յուրաքանչյուր ամիս, այս ամիս եւս կկատարվեն կամ սկսվում է, այդպես ամեն ամսվա ինչ որ ցիկլ ձեզ մոտ, նաև կարող է ավարտվում է դա։ Նաև նորություն կլսեք այդ օրը, հանդիպում կամ շփում կունենաք ձեր ընկերոջ հետ եւ ինչ որ մի բան է այդ օրը ձեզ երջանկացնելու։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին փետրվարի 20-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը ժամը ձեզ համար շատ կարևոր է, ժամին պետք է ուշադրություն դարձնեք, որպեսզի չուշանաք, ինչ որ մի տեղից պայմանավորված եք, կամ այդ օր կարող եք պայմանավորվել ժամերը փոխել։ Նվեր կստանաք, հնարավոր է ծաղիկ, հնարավոր է քաղցրավենիք եւ այլն։ Նաեւ նորություն կլսեք այդ օրը, տեղեկատվություն, հնարավոր է փաստաթուղթ եք ստորագրում, փաթեթ եք ստանում եւ որևիցե հարցում այդ օրը հաղթանակած դուրս կգաք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այդ եղջյուրների։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին փետրվարի 20-ին։ Հարգելի այդ եղջյուրներ, այդ օրը երկու տարբեր պահեր ունենք։ Ուրեմն այստեղ
առավոտյան կարող եք ժամադրվել ինչ-որ մեկի հետ, հանդիպել, ձեզ լավ եք զգում, ձեզ սիրված եք զգում, ուրախ կլինեք, բարձր տրամադրություն կունենաք։ Նաև ոմանց կարող են սիրո խոստովանություն անել, կամ դուք անեք սիրո խոստովանություն, ոմանք իրենց հարազատների հետ եք։ Ձեր հարազատների հետ եք պայմանավորվում եւ հանդիպում եւ իրենց հետ այդպես լավ եք զգում, տրամադրությունը բարձր է։ Հեռախոսազանգ ունեք, նվեր կարող եք ստանալ, կամ դուք ինչ-որ մեկին նվիրեք, որտեղ տանը ինչ-որ առիթ կա այստեղ, կամ ձեր կամ պետք է գնաք։ Հույսով լցված եք, հույսնետել եք ինչ-որ մեկի վրա կամ ինչ-որ բանի վրա։ Եվ այստեղ նաև տհաճ պահեր կան, գուցե աշխատանքի հետ է կապված, որը որ ձեզ ցավ է տալիս, ուզում եք շուտ դուրս գալ եւ չեն թողնում կամ ինչ-որ մի բան է այստեղ։ Այսքանը ձեզ համար, ձեզ կամ պետական աշխատողի հետ է դա կապված։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին փետրվարի 20-ին։ Հարգելի ջրհոսներ, այդ օրը ինչ-որ մեկ հետ կարող եք ժամ պայմանավորվել կամ արդեն իսկ պայմանավորվել եք եւ ուշադիր պետք է լինեք, որ չուշանաք։ Նաեւ ժամեր կարող են փոխվել։ Այդ օրը ոչ իրադարձություններ ունեք, որոնք որ ձեզ հետ կատարվում են յուրաքանչյուր ամիս, այդ ամիս եւս կկատարվեն կամ վերջին 1 ամսը որ ձեր իրադարձությունը ավարտվում։ Նաեւ նոր է սկսում որևիցե այդպես ամսական ցիկլ։ Նաև ճանապարհ եք գնալու եւ կամ ինչ-որ մարդկանց եք սպասում, որ գան ձեզ մոտ։ Գումար կստանաք այդ օրը, ուրախ կլինեք, բարձր տրամադրություն կունենաք, նորություն կլսեք, հանդիպում ունեք ոչ մեկի հետ եւ ինչ-որ բան կարող ձեր ձեռքից բաց թողնել, որը որ ձեզ կարող է ցավ տալ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկների։ Ինչ է սպասվում ձկներին փետրվարի 20-ին։
Հարգելի ձկներ, այդ օրը հաջողություն ունեք ձեր գործերում, ձեր բիզնեսում, ձեր անձնական հարաբերություններում, ինչ որ կա այդ օրը, ինչով որ կզբաղվեք։ Նաև հանդիպում ունեք այդ օրը, գումար կստանաք, հրավեր կունակ, բայց առիթի կամ դուք կհրավիրեք, գումար կծախսեք, տատանվում եք ճանապարհի հետ կապված հարցերում, գնաք չգնաք կամ կգան չեն գա, այդպես որտեղ նաև ճանապարհը գալիս են ձեզ մոտ։ Յուրաքանչյուր քայլ անելուց առաջ այդ օրը երկար մտածեք, լավ մտածեք, նոր հետո այդ քայլը արեք։ Եվ ոմանց սերկ խոստովանեն, դուք սերկ խոստովանեք, նաև դա կարող է լինել, որ ձեր հարազատների շրջապատում եք լինելու։ Ու ձեզ սիրված կզգաք, ձեզ լավ կզգաք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։